Լեգոն բոլորիս խաբել է։ Վստահ եմ, արդեն տեսել եք Լեգոյի այս գովազդը, որը տարվա բումն էր։ Քրիստիանո Ռոնալդոն, Լիոնել Մեսսին, Կիլիան Մբապպեն և Վինիսիուս Ջունիորը բոլորը նույն սեղանի շուրջ։ Եվ ուղղակի պայթեցրեց ինտերնետը։ Այս ռիլը արդեն ունի 200 միլիոն դիտում Մեսսիի էջում, 204 միլիոն դիտում Լեգոյի էջում։ Բյուջեն ուղղակի ահավոր էր։ Քրիստիանո Ռոնալդոն 8 միլիոն, Մեսսին 6 միլիոն եվրո, Կիլիան Մբապպեն 5 միլիոն եվրո, Վինիսիուս Ջունիորը 3 միլիոն, բայց ամեն ինչ փոխվեց, երբ դուրս եկավ բեքսթեյջը։ Պարզվեց, նրանք երբեմն էլ չեն եղել նույն սենյակում։ Յուրաքանչյուր ֆուտբոլիստ նկարահանվել է առանձին սկսիչների վրա, իսկ որոշ կադրերում նույնիսկ օգտագործվել է դուբլյոններ, ԱԲ և մոնտաժ։ Եվ ստացել են այն, ինչը մենք տեսանք։ Հիմա սոցցանցերում տարածում են նմանատիպ այլ վիդեոներ, տարբեր աստղերի ներգրավել են։ Հավանե՞լ եք այս գովազդը։